Շնորհակալություն Ազնայն հեռուստաընկերության եթերում լրատվության ժամը, դուք դիտում եք Մոլորակը գլխավոր թողարկմամբ, ես Անահիտ Կարապետյանն եմ, բարի երեկո։ Այսօր Ֆորտունայի ամբողջ թիմը աշխատում է ուղիղ ռեժիմով, իսկ Վանաձորը Հանրապետության երրորդ քաղաքը գտնվում է տոնական տրամադրության մեջ։ Մենք շարունակում ենք ներկայացնել, թե ինչ է կատարվում և շարունակում ենք ասել. Եկեք Վանաձոր, դեռ ժամանակ կա։ Եվ բարեկամներ, մեր գործընկերները շարունակում են ներկայացնել իրադարձությունները տարբեր տաղավարներից։ Ինձ հուշում են, որ Տաթև Հակոբյանը գտել է ամենաերաշտական տաղավարը և պետք է այս պահին միանանք Տաթև Հակոբյանին, ով գտնվում է Հայքի հրապարակում, հասկանալու համար, թե ինչ են լսում և ինչ երաշտություն է տաղավարում տիրում։ Տաթև, դու արդեն ուղիղ եթերում ես, կարող ես խոսել։ Անահիտ, ես այս պահին գտնվում եմ Վանաձորի Տիգրան մեծ պողոտայում, որտեղ իսկական տոն է, որովհետև մարդկանց հոսքը այստեղ չի դադարում, մարդիկ անընդհատ գալիս ու գալիս են տեսնելու Վանաձորը, հիանալու այն տոնակատարություններով ու միջոցառումներով, որոնք արդեն իսկ եղել են և որոնք դեռևս պիտի լինեն։ Հիմա ես մոտենում եմ հերթական տաղավարներից մեկին, որտեղ երաժիշտները կազմակերպել են իսկական տոն։ Բարև ձեզ, ինչ կմասեք Վանաձորին ու Վանաձորցիներին մեր քաղաքի տոնիկապատկությամբ։ Բոլորիս շնորհավորում եմ Վանաձորի տոնիկապատկությամբ, ցանկանում եմ, որ վանաձորցիների ժպիտը միշտ անպակաս լինի, փողոցով քայլենք, տեսնեմ, որ բոլորը ժպտում են, ավելի բարգավաճի մեր գեղեցիկ քաղաքը, որովհետև այն իսկապես գեղեցիկ է։ Ցանկանում եմ, որ շատ դրսից կան մեր Վանաձոր և երաժշտությունը միշտ լինի, ոչ միայն տոնորերին։ Ձեզ համար Վանաձորն ու Վանաձորցին ինչպիսին են, ինչպես կբնութագրեք Վանաձորցուն։ Կասեմ մի բան, Վանաձորցին, լորեցին ընդհանրապես միամիտ չի, այդ միանշանակ, բայց շատ հյուրասեր, հյուրընկալ, բարի, ժպտերես, այն ամենալավ, չգիտեմ, ամենալավ մարդկային հատկանիշները, որ կարող եմ նկարագրել, դա բնութագրում է վանաձորցիներին։ Ինչպես տեսնում եմ, բավական երաժիշտներ ունեք, կարող եմ խնդրել մի փոքրիկ կտոր մեր հեռուստադիտողին նվիրեք ինչ տոնի կապակցությամբ։ Սիրով։ Շնորհակալություն Տաթև, և հիշեցնեմ բարեկամներ, որ ժոպեներ անց գլխավոր միջոցառումը կմեկնարկի Վանաձորի Հայքի հրապարակում և նախատեսված է Վանաձորում, Հայաստանում և տարածաշրջանում եզակի լուսաձայնային շատրվանների բացումը և նախատեսված է նաև գլխավոր միջոցառման շրջանակներում կառավարության ղեկավար Նիկոլ Փաշինյանի ելույթը։ Եվ առհասարակ այսօր կառավարության ղեկավարը, կառավարության ներկայացուցիչներ, հյուրեր արտերկրից գտնվում են Վանաձորում։ Ասեմ, որ Նիկոլ Փաշինյանը եղել է մի քանի շին հրապարակներում, այցելել է Արմենիա առողջարան, նաև Վանաձորի Կարլոս Աբովյանի անվան կերպարվեստի թանգարան։ Վարչապետ Փաշինյանին զեկուցել են, որ այս պահին Վանաձորում 1 միլիարդի շին աշխատանքները իրականացվում, այս ամենն առաջարկում են կադրերով տեսնել։ Կեսօրին վանաձորցիներին միացավ վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Վարչապետին ու նրա կնոջը դիմավորեցին կրծքանշանով, քաղաքի տոնի արդիվ Վանաձորում այն այսօր բոլորն են կրում։ Վարչապետի այցի առաջին հասցեն կերպարվեստի թանգարանն է, որտեղ շարունակվում են նորոգման աշխատանքները։ Միլիարդ 100 միլիոնի պրոյեկտներ են, բացի միլիարդ 100 միլիոն է, 2.5 միլիոնը համարյա դոլար Վանաձորի համար, այսինքն տարին այդքան դնենք։ Շատ լավ։
Շարունակում ենք թողարկումը, հիշեցնեմ, որ մոլորակը աշխատում է ուղիղ եթերում և մենք այս պահին առաջարկում ենք տեսանյութ ամենակարևոր իրադարձություններից մեկի մասին պատմող։ Զորավար Անդրանիկ Օզանյանի հուշարձանի բացումը այսօր կայացավ, հուշարձանը գտնվում է վանաձորցիներին հայտնի լճեր թաղամասի հարևանությամբ և արհեստական լճերի հարևանությամբ։ Ասեմ, որ ներկաները խոսել են գաղափարի մասին և այժմ այս ամենը ներկայացնում է իմ գործընկեր Տաթև Հակոբյանը։ Անդրանիկ Զորավարի բրոնզաձույլ արձանի բացումը տեղի ունեցավ Վանաձորի օրվան նվիրված տոնակատարությունների շրջանակում, արձանի երկարությունը շուրջ 3 մետր է, կառուցող վարպետը երիտասարդ քանդակագործ Գեղան Բեկջանյանն է։ Եղան նվիրատվություններ աշխարհի շատ-շատ երկրներից, նաև Հայաստանից, և այսօր դրամաբանական ավարտին է հասցվել արձանի կառուցումը, տեղադրվել է և այսօր բացումն է։ Արձանը իմ կարծիքով առաջին հերթին դաստիարակչական նշանակություն ունի մեր սերունդների համար, մեր երիտասարդների համար, որովհետև հերոսների արձանը տեղադրելով մենք նաև մղում ենք հայրենասիրության, նաև մղում ենք ազգային ոգին բարձր պահելուն, և այս արձանը տեղադրելուց հետո մենք նախատեսում ենք նաև միջոցառումներ տարբեր ազգային տոների հենց այստեղ կազմակերպել, և այդ միջոցառումներում ընդգրկել դպրոցականների, ուհերի, ուսանողների, այդ առումով անգնահատելի արձանի դերը։ Բացառիկ նմուշ է, նմանօրինակ արձան չկա, բրոզաձույլ 3 մետր բարձրության, 1 տարուց ավել գրեթե տևեց սկիզբը և ավարտը։ Քանդակագործը երիտասարդ արվեստագետ Գեղան Բեկջանյանն է, որ իրեն կատարելության հասցրեց արձանը։ Անդրանիկ Օզանյանի արձանը կառուցվել է որպես դաս եկող սենուտներին հայրենասիրության, ոգու արիության ու անձնազոհության։ Նախաձեռնող խմբի անդամները կազմակերպել են հանգանակություն ու կյանքի կոչել արձանի տեղադրումը։ Զորավար Անդրանիկի մասին շատ քիչ է խոսվել, որովհետև այն ժամանակվա իշխանավորները, դաշնակ, ամենքերք ուզեցել են ստվեր գցեն զորավարի վրա և պատմությունն էլ աղավաղվել բավականին, որպիսի այդ ստվար շղարշը վերանա և իրականությունը մարդկանց մոտ արտացոլվի, որոշված էր շատ շուտ վանից, այստեղ հուշակար է դրված, նաև նույն անուն փողոցի վրա, Զորավար Անդրանիկ փողոցում, այստեղից մի քիչ հեռու, նպատակը արձանը կանգնեցնելն էր, բայց պատերազմի տարիներ, երկրաշարժի հետևանքներ, դրա համար այդ խնդիրը չէր լինում։ Նախաձեռնողը եղավ Ինտերկա բարեգործական միության նախագահ Նորա Զուլոյանը, և մենք բոլորս էլ նախաձեռնող խումբ կազմեցինք, համախմբվեցինք այդ գաղափարի և նպատակի շուրջը։ Մեր ազգաբնակչության հայրենասերների հանգանակությամբ հասանք նպատակին, հարկ մեր ժողովրդին, որ կարողացան իրենց օրվա պահիկից, օրվա հացից առանձնացնեն, նվիրատվություն անեն, և արձանը կանգնեցվեց սերունդների համար, մեր մատաղ սերնդին օրինակ լինելու համար, որպես մեծ մեր մի փոքր հարգանքի տուր կմատուցեցին։ Միջոցառմանը ներկա են Գուգարաստայմի առաջնորդ Գերաշնորհ Տեր-Սեպու արքեպիսկոպոս Չուլջյանը, Վանաձորի քաղաքապետ Մամիկոն Ասլանյանը, մարզպետը և իշխանության ներկայացուցիչներ, ովքեր հանդես են գալիս ելույթներով։ Ահա ծնվեցին հայորդիներ, ովքեր իրենց հայդուկապետի գլխավորությամբ ստանձնեցին պատասխանատվություն այս ժողովրդի փրկության։ Ոչ մեկը իրեն չկարգեց իպրև զինվոր ու հրամանատար, այլ իրենք եղան զինվոր և հրամանատար, և անցան գործի գլուխ, չվարանելով, չերկմտելով, որ պետք է իրենք իրեն վերջի զարգը տան, փրկեն այնքան, որքան կարող են ժողովուրդ, փրկեն այնքան հողակտոր, որքան հնարավոր է։ Կենաց մահու օրեր էր ապրում հայությունը համայն, կողոպտված էր
բռնաբարված էր, լրգված էր, անպաշտպան էր. Եվ ահավասի, ինչպես ասում է մեր հարգարժան ու շատ սիրելի նահատակ Հրանտ ինքը, մի սպասեք փրկիչների, տարել շարունակ սխալ ենք ապրել, երբ սպասել ենք փրկիչների, մի սպասեք ոչ մի փրկիչի, դուք եղեք ձեր փրկիչը, ձեր մեջից ծնեք փրկիչներ, եւ դարձեք ձեր իր ճակատագրի տերն ու տիրականը. Այդպես վարվեց Անդրանիկ Զորավարը, ստանձնեցին փրկիչի դերն ու պաշտոնը, եւ այդ կեր կարողացան անել այնքան, որքան կարող էին, հարկ ու պատի բոլոր ֆիդայիներին, մեզն սրոպ աղբյուրից սած Անդրանիկ Զորավարով, Սեբաստացի Մուրադով, Սեբուկ Սպարամետով, Մախլուտոյով և մյուս տասնյակ և հարյուրավոր զինվորներով, քաջերով, ովքեր մեզ թողեցին այս երկիրը իբրև նշխարք, սուրբ նշխարք, պատարիք են մեծ Հայաստանից, ովքեր մեզ կտակեցին, ասեցին պիտ պահեք, այլևս մի տվեք ուրիշներին, մի մսխեք, մի փչացրեք, մի ավիրեք, այլ եղեք տեր ու պաշտպան այս կտոր հողին։ Եվ մենք արդեն 100 տարի շուրջ պետականության պոշտված փորձում ենք շնասնել ու զորացնել մեր գյուղերն ու քաղաքները։ Եվ վերջապես հասկացանք նաև, որ պետք է ունենանք մեր սեփական բանակը, մեր գիտությունը, մեր կրթությունն ու մեր մշակույթը, ազգային մշակույթը, ազգային կրթությունը, ոչ արևմտյան, ոչ հուսիսի, ոչ հարավին նայելով, այլ մենք մեզ նայելով, մեր միջից ծնելով այն մշակույթը, այն կրթությունը, որի կարիք ունի հայ մարդը ինքնապաշտպանության համար ամեն առումով, հոգևոր թե նյութական։ Սիրելի իմ վանաձորցի քույրեր և եղբայրներ, ագամայից կրկին ես վերադառնում եմ պատմությունը, այնտեղից ուժ առնելով շարունակում ենք մենք մեր առաքելությունը։ Հիշեք մեկ միշտ, ագնազանքով պետք է նայինք պատմությանը հայոց և պատմական դեմքերին։ Այս նախադասությունս խնդրում է թող դառնա այսօրվա մեր կարգախոսը։ Ագնազանքով պետք է նայենք հայոց պատմությանը և այն դեմքերին նշանավոր, ովքեր մեզ դերակատարություն ունեցան այս պետականության հիմնադրման սուրբ գործին։ Եվ ոչ մեկ իրեն թող չվերապահի իրավունք, ոչ կրող, ոչ մտավորական, ոչ գիտնական, ոչ պետական ու քաղաքական գործիչ, ոչ էլ շարքային ժողովուրդ, ոչ մեկը իրեն իրավունք չվերապահի քննադատել պատմական դեմքերին։ Այդ իրավունքը ոչ մեկին չի տրված, հայոց մեծերին քննադատելու իրավունքը ոչ մեկին չի տրված, այս վերջի շրջանում հատկապես իրենց իրավունք են վերապահել ոմանք։ Անդրանիկ Զորավարը արեց այնքան, որքան կարող էր, հարկ ու պատիվ Անդրանիկ Զորավարին։ Մարդվեր, սրտադահայր, հարգարժան պատգամավորներ, հյուրեր, կառավարության անդամներ, շատ սիրելի վանաձորցիներ, մեր կրծքի ու ազգի հյուրեր, նախ թույլ տվեք բոլորի կողմից և բոլորի դարձյալ շնորհակալություն հայտնել այդ նախաձեռնության հեղինակներին, իդեմս մեր համակարգացի Նորայր Նորոյանին, որի համառության, որի եռանդի ու ջանքերի շնորհիվ այսօր Արցանը արդեն դայացած գիրողությունը և այսօր Արցանի բացումն ենք անում հենց այն օրը, որը որ մենք նշում ենք մեր սիրելի քաղաքի նաև օրը։ Ուզում եմ վանաձորցիներին ու վանաձորի հյուրերին շնորհավորել Վանաձոր քաղաքի տոնի կապակցությամբ և նաև մեր լեգենդար
Անդրանիկ Զորավարի արձանը բանադորում ունենալու համար իր համանուն փողոցում, որպեսզի նրա հայացքի տակ մենք կարողանանք նաև մեր մատաղ սերունդներին դաստիարակենք, մատաղ սերունդներին կրթենք և Անդրանիկի որպես հերոսի անցած մարտական ուղով ընդհանրապես ազգի համար որպես նվիրյալ կարողանանք դաստիարակենք մեր ապագա սերունդներին։ Եվս մեկ անգամ շնորհավորում եմ բոլորիս, ցանկանում եմ, որպեսզի ունենանք շատ հերոսներ և կարողանանք արժևորենք մեր հերոսներին։ Շնորհակալություն, պարոն Ուրեն։ Վանաձորցիները շնորհավորում են քաղաքի օրը իրենց հարազատ քաղաքին մաղթում բարեկեցություն ու միայն բարգավաճում, շեշտում Վանաձորը ու Վանաձորցին միշտ են եղել բաց ու սրտաբաց, սրանից հետո էլ շարունակելու են նույն ոգով, միայն թե ավելի գեղեցիկ, ավելի բարեկարգ ու մաքուր Վանաձորում։ Ռիթից օգտվելով շնորհավորում եմ բոլոր Վանաձորցիներին, այսօր Վանաձորի տոնը մեր ժողովրդի համար իսկապես համաժողովրդական տոնի նշանակություն ունի, ես գույները չեմ խտացնում, որովհետև մեծ մեծ աննախադեպ ոգևորվածություն կա, սա նշանակում է, որ մեր քաղաքացիները դեպի ապագան են միտված, դա կարևոր բան է, նրանց հոգեբանությունը, նրանց բարոյական բարձրությունը այնքան է, որ իրենք պատրաստ են տեսնելու իրենց քաղաքը ծաղկուն, կառուցիկ և Վանաձորը ինչպես արժանի հանրապետության ամենալավ բարեկարգ քաղաքներից մեկը, առնվազն թեկուզ այն ճանապարհը, որ անցել է իր պատմության տարբեր տարիների ընթացքում, ես դա ժառանգական կապ է Ղարաքիլիսա, Կիրովական, Վանաձոր և ես վստահ եմ, որ մենք մեր քաղաքի երբեմնի այդ կոլորիտ, այդ ինքնատիպությունը մենք այս ընթացքում վերականգնելու ենք և արժանավոր ձևով սերունդներին հանձնելու բարեկարգ, ապրելու համար հարմարավետ քաղաք։ Ուրեմն այսօր Վանաձորի օրն է, սրտան շնորհավորում եմ բոլոր վանաձորցիներին տոնի կապակցությամբ և այս հիասքանչ եղանակային պայմաններով այսօր մեր շուքով ուզում ենք նշել մեր քաղաքի տոնը։ Ես հույսով եմ և մեր հյուրերին, և մեր բոլոր վանաձորցիներին այսօրվա նոր ձեռքբերումները, այսօրվա նոր արարությունները, որ կցուցադրվեն և մեր հյուրերին, և մեր վանաձորցիներին մեծ ուժով ոգի կտան, ավելի ուշադի լինել մեր քաղաքի նկատմամբ, ավելի շատ ձեռքբերումներ լինեն մեր քաղաքում։ Ողջունում եմ բոլոր մեր հյուրերին, շնորհավորում եմ բոլոր վանաձորցիներին և մաղթում եմ, որ լինեն առողջ, լինեն հավատով և մեր վաղվա օրվա նկատմամբ մեծ հույսու հավատով։ Վանաձորցին լոռեցի է, իվերջը, և այսօր լոռու ամենամեծ քաղաքի բնակիչն է, դա նշանակում է, որ նա իր մեջ խտացնում է լոռեցու բոլոր լավագույն հատկությունները, ցավոք վատագույններն են, որոնք քիչ են աշիշտ, բայց այն հյուրասիրությունը, այն միամտությունը, սրտաբացությունը, արարելու տենչը իր բնության պես, մեր բնությունը ոնց է, տարին մի անգամ տեսնում ենք ոնց է նորից ընձյուղվում, նոր շուղեր տալի, նոր ծաղկունք, Վանաձորցին էլ է պես, իր բնության պես, իր բնությանը մերված և իր բնությունը հրաշակեր ձևով պահպանով և թող աստվածնա, որ այդ բնույթի հետ, բնության հետ նաև իր բնույթը պահպանը։ Շնորհավորում եմ մեր վանաձորցիներին և ամենակարև մեր քաղաքը պետք է բարգավաճի և բարգավաճում է, շնորհիվ մեր լավ ղեկավարների։ Ես ցանկանում եմ, որ մեր պայմաններն այնքան լավանան, այնքան աշխատատեղեր բացվեն, որ աշխարհով մեկ սփռված մեր բոլոր հայրենակիցները վերադառնան իրենց տները։ Եվ ինձ անհանգստացնում է, և շատ եմ ուզում մի բան, ոչ թուրքական, ոչ հայկական, հայի հայկականն եմ ուզում, ոչ տարագիր, ոչ գաղթական, հայ ազգն իմ տանն եմ ուզում, իմ վաղեմի ազնիվ հայցին արդար Դատաստան եմ ուզում, հոգնել եմ ես հայոց հարցից, հայոց պատասխան եմ ուզում։ Տաթև Հակոբյան, Մայր Թադևոսյան, Մոլորակ։ Շարունակում ենք աշխատել ուղիղ եթերում և հիշեցնեմ, որ Ֆորտունան այսօր ամբողջ օր աշխատում է ուղիղ ռեժիմով, որովհետև այսօր Հանրապետության երրորդ քաղաքի տոնն է։ Եվ բարեկամներ, վանաձորցիները և Վանաձորն այս տարի կրում է հնարավորությունների քաղաք խորագիրը։ Փորձել ենք հասկանալ, թե ինչ հնարավորությունների մասին են երազում վանաձորցիները, ինչ են ցանկանում տեսնել Վանաձորում և ինչպիսին են ցանկանում միմյանց տեսնել վանաձորցիները։ Հարցումներ Հայկի հրապարակում։
Nadzore tun chigeru antarnero kangu khanduch Panatsevrin vor yeritasartsyana ashghatankli ashghatin eden tsankan tsavak tan Sirum ek manatsore Shat Okher dursumen inch kasek neran Okher dursumen Իմոնք էլ են դրսում ազրջ ջան, կարոտ էլ են, կարոտն էլ սպանում այրանց, էլ իչ պտի ասինք Конечно, я бы тут не жила, если бы не любила. За то, что природа хорошая, за то, что люди добрые, и за то, что наши ученики в Авартарсной Галисен и нас вспоминают добрым словом. Потому мы любим. Мы здесь жили, росли, как говорят, и всей молодежи, чтобы оттуда приехали назад наши ученики, да. Шнуровору мэнг ванадзори орва арти, цанкану мэнг ерчаник баргавачун ванадзорин. Ихарке, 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 мэнг шат урахэнк, шат вдохновляет. Дурегалис эс ванадзора мэнг шат инксиру. Мэнг ванадзорчин эс ас мэнг вор, мэнг шат хюрэнкален, гай вор ду кюрэк. Да, да. Вы знаете, как я сюжет, я сейчас здесь живу. Իհարկե, իհարկե, ոչ մի անգամ ես դրամադրված չեմ եղել ու առաջի անգամ ես մեծ դրամադրությունով, ուրախությունով եկել եմ այս տոնին մասնակցելու նաև, որ մեր վարչապետին տեսնեմ։ Ահա տեսնում եմ ես, ահա տեսնում եմ ես։ Այ այնքան ոգևորված ենք։ Այ, բայց այս բան չի եղել երևի մինչև այսօր։ Հա, չի եղել։ Վերջապես հասանք Հասնում ենք մեր նպատակ։ Այո, այո, բան չի մնացե։ Էլ ավելի ուրախություն, էլ ավելի առաջընթաց։ Բոլոր վանաձորցիները հետ գան, ոչ մի գնացող չլինի։ Ոչ մեկը, մեր շենքի տակին այդ ավտոբուսները, որ գնում են Ռուսաստան Սմայլի տակը, միշտ լացով եմ դրանց ուղեկցել, բայց հիմա ուրախանում եմ, որ շատ քիչ են ու իմանում եմ, որ շատ-շատերն էլ հետ են գալիս։ Ասեմ օրինակ, 4 դպրոցում եմ աշխատում ռուսական, ամեն մի դասարանում մինչև 10 աշակերտ հետ են վերադարձել, դա քիչ բան չի։ Շատ-շատ բարգավաճում, բոլոր գնացածները հետ կա, մեր քաղաքը բարգավաճի, ինչ ասեմ, ամենալավ բաները մեր հայրենիքին։ Սիրում եք Վանաձորը։ Շատ, շատ, ես 4 երեխա ունեմ, 4-ն էլ դրսում են, բայց ես չեմ կարողանում նրանց դրսում, անընդհատ ձգտում աստեղ ինձ, ես սիրում եմ իմ քաղաքը, շատ-շատ։ Շանակում ենք աշխատել ուղիղ եթերում և կշանակ ենք աշխատել ուղիղ եթերում, հարգելի բարեկամներ, հիշեցնեմ, որ Հանրապետության 3-րդ քաղաքի տոնական դրամադրության մասին վաղ առավոտից մոլորակ լրատվականը փորձում է իրադարձությունների կենտրոնում պահել հատկապես այն հեռուստադիտողներին, ովքեր մեր քաղաքից դուրս են հետևում մեր աշխատանքներին և իրադարձություններին քաղաքից հեռու գտնվելով են։ Հետևում ասեմ, որ մեր հերթական թողարկումը արդեն ուղիղ միացմամբ ուղիղ եթերում կլինի 21:00-ին տաղավարից ձեզ ողջունի Սարգիս Գոքորյանը, իսկ ես այս պահին առաջարկում եմ դիտել միասնական աղոթքի մասին պատմող տեսանյութ, միասնական աղոթքը ներկայացնում է Գուգարած թեմի առաջնորդը, իսկ ես միանամ իմ գործընկերներին արդեն Հայկի հրապարակ, շնորհակալ եմ ուշադրության համար, շնորհակեք մնալ Ֆորտունայի հետ և տոնական դրամադրություն ձեզ, հաջողություն։ Հարգարժան և բարեբաշտ Լորենցի քույրեր և եղբայրներ, Վանաձոր քաղաքի օրվա կապակցությամբ այսօր համախմբվել ենք Գուգարած թեմի առաջնորդանիստ Սուրբ Գրիգոր Նարեկացի այս հիասքանչ տաճարում և մեր աղոթքներով զորացնելու համար մեր քաղաքն ու շեները և մեր այն ձեռքբերումները, որ գալիս են տարիների, եթե ոչ տարերի խորքից։ Մենք հսկայական ժառանգություն ենք ստացել մեր նախնիներից։ Հայորդիներ
ովքեր տարբեր ոլորտներում իրենց ներդրումն են ունեցել մեր քաղաքի հանրությանը, հասարակությանը ծառայելու ճանապարհին և քաղաքի շենացման ու պայծառացման սուր գործին։ Մենք ստացել ենք հսկայական ժառանգություններ, հոգևոր թե նյութական։ Այդ իսկ պատճառով հաջախ արտահայտվում ենք ասելով մեր հոգևոր հայրենիքը և մեր նյութական հայրենիքը։ Ուրեմն, թե նյութական, թե հոգևոր հայրենիքը ինքնին այն հայկական ժառանգությունն է, որը մենք ստացել ենք և պետք է շարունակենք փոխանցել այն սրբությամբ, առանց պակասացնելու, այլ միայն ավելացնելով կալիք սերունդներին։ Մենք ինչպիսի Հայաստան ենք ուզում ունենալ։ Խոսքով շատ գեղեցիկ բանաձևումներ տվել ենք նախորդ 30 տարիներին։ Անգնահատելի մտքեր ենք արտահայտում, թեև հնարավորինս կարողացել ենք մեր նպաստը բերել շատ կամ քիչ, բայց կրկին արդիական է հնչում հրետորական այս հարցապնդումը. Մենք ինչպիսի Հայաստան ենք ուզում կերտել և ինչպիսի քաղաքացիներ ենք ուզում կրթել ու պատրաստել, սա դարձյալ մնում է մեծ հարցական, դեր բանաձևումը չի տրված, պետական օրեն չի տրված, ոչ անցյալում, ոչ ներկայում, այժմ։ Խոսքով այո տրված է, նախադասություն իբրև այո հնչում է, բայց գործնական դեր կրթական ոլորտից սկսած մշակույթով և գիտության և տնտեսության պայմանավորված և ներքին քաղաքականությամբ հստակեցված ձեր գործողությունների շարքը բացակայում է, որ նշանակում է մենք պետք է կարևորենք և ըստ այն մեր ուժերը ներդնենք այս երկրի, մեր Հայաստան Հանրապետության և մեր քաղաքների ու գյուղերի շենացմանը։ Ուրեմն, երբ քաղաքի տոնն է, չես կարող չխոսել, թե այդ ինչ տոնի մասին է, և կամ այդ ինչ քաղաքի մասին է, և կամ որքանով է քաղաքը, գյուղը կամ ընդհանրապես հայրենիքը կարևոր մեզ համար։ Ուրեմն, այս շեշտադրումներն ենք անում յուրաքանչյուր տոնակատարությանը, ինչպես ձեզանից որևէ մեկի ծննդյան տարեդարձին անդրադառնում եք ձեր վաստակին, ձեր բերումներին, ձեր շնորհներին, ձեր առողջությանը, ձեր գործունեությանը։ Քաղաքներն են շնչող օրգանիզմը, շարունակական աջող, զորացող ու զարգացող, ուստի և պետք է նաև այս կողմով մտածել, այսպես մոդենալ քաղաքների ապագային, թե ինչպիսի քաղաք ենք ուզում կառուցել։ Ուրեմն, այս գիտակցությամբ ենք հավաքվել այս եկեղեցու, որ ևս մեկ անգամ խորհենք և մեր աղոթքներով զորացնենք, զորացնենք մեր քաղաք աղոթներով, որովհետև մենք քրիստոնյաներ ենք և մենք գիտենք աղոտքի զորությանը, հավատալ, և մենք գիտենք, թե մեր նախնիները նույն հավատքով այս քաղաքը, որ Ղարաքիլիսա էր կոչում, ինչպիսի ժրաջանությամբ, բծախմտրությամբ թշնամու առջև կանգնեցին ու պաշտպանեցին քաղաքը, և ավերներ է տեսել այս քաղաքը, փոթորիկներ է տեսել այս քաղաքը,
սով է տեսել այս քաղաքը, ես սակայն չի երկնչել, չի վախեցել, չի թուլացել, չի ավիրվել հիմնահատակ, այլ մշտապես փորձել է ծնգած տեղից ոտքի կանգնել և զորանալ ու զորանալ։ Ահա, երբ խոսում ենք քաղաքի մասին, նույն խոսքերը պետք է ուղենք Վանաձորցու մասին, ով տերն է, պաշտպանն է, աշխատողն է, զորացնողն է, կրթող ու դաստիարակողն է, բուժողն է, բժիշկ, մանկավարժ, ճարտարապետ, բոլոր ոլորտները կառավարող մարմիններ, բոլորս մեկ այսօր կանգնած են և նշում ենք մեր քաղաքի տոնը շնորհավորելով միմյանց։ Ես այս նախաբանով, այս առաջաբանով շնորհավորում եմ ձեզ բոլորին և այստեղից դուրս եկեղեցուց դուրս գտնվող ողջ վանաձորցիներին, ովքեր ուրախություն են ապրում, անանձնական ուրախություն, որը ավելին է, քան անձնական ուրախություն։ Անանձնական ուրախությունը եղբայրասիրություն է, հայրենասիրություն է, միաբանություն է, զորություն է, ուժ է, ամեն ինչ է, որովհետև սա մեր բոլորի անանձնական ուրախությունն է, տոնն է ու տոնակատարությունն է։ Շնորհավորում եմ ձեզ բոլորին և հորդորում, որ մեզ հետ միասին աղոթեք, աղոթեք անցյալում, տարերի խորքից եկող մեր հարազատների, ննջեցյալների, հոգիների հանգստյան համար, աղոթեք ներկա գործով, ոլորտ առ ոլորտ գործով մեր հայրենակիցների, համակաղակացիների համար, որ նրանք չերկնչեն և շարունակեն գործել ու արարել։ Աղոթենք մեր մանուկների համար, երիտասարդների համար, մեր զինվորականների համար, մեր բոլոր կառույցների համար անխտիր։ Բոլորս միասին հանուն հոր և որդվո և օգուն սրբու ամեն, բոլորս միասին Հայր մեր, որ հերքիս ես, Սուրբ Եկեղեցիան քո, Եկեղեցի արքայություն քո, Եկեղեցին կամ քո, որպես և մինս կվետրի, սկաս մեր ամարասով, դուր մեզ այսօր, երկող մեզ պատիս մեր, որպես և մեր թողում մերոս պարտաբանած, և մի կանույս մեզ փորձություն, այդ մի կյաս մեզ չարել, զիքոյ արքայություն, Ալելույա, ալելույա, ողորմություն և ճշմարտություն պատահեցի, արդարություն և խաղաղություն համբուրեցի։ Հաջողություն բոլոր ոլորտների մերս, թե սոցիալական, հոգևոր, մշակութային, բոլոր ոլորտների մեջ մաղթում ենք, որ ինչպես մենք տարյուկես առաջ մոտավորապես ունեցանք որոշակի փոփոխություններ Հայաստանում և բնականաբար Վանաձոր քաղաքը մաս է կազմում Հայաստանի, կուզենք, որ այդ փոփոխությունները ողջ համաչափ տեղի ունենան ողջ Հայաստանի մեջ, բայց քանի որ այսօր Վանաձորի տոնն է, Վանաձորը թող լավ հաջողություններ արձանագրի բոլոր ոլորտներում։ Լորվա գեղեցկությունն է, դա մեր պարծանքն է, մեր ուրախությունն է, նրա պատմությունը, նրա անցյալը, Հարակելիսյան այդ պատերազմը, հերոսական մի քաղաք է, բարի մարդիկ են լորեցիները, մաղթում եմ, որ Աստված առատորեն օրհնի Վանաձորը և լորու մարզը և մեր ողջ հայրենիքը, ուզում եմ, որ այս քաղաքը մարդկանց համար երջանկության, ուրախության, երգի, բարի, ամենալավագույն օջախը դառնա, բոլորի շնորհավորում եմ ես սրտե։ Շատ կազմակերպված, խորին շնորհակալություն և ղեկավարությանը, և բնակչությանը, և հասարակությանը, մենք մեզ շատ լավ ենք զգում։ Վանաձորին մաղթում ենք հաջողություն,
կանաչ ճանապարհ, խաղաղ երկինք։ Շնորհակալություն, որ այսօրվա օրը յուրաքանչյուրի դեմքին ժպիտ ուրախություն եմ տեսնում, որ քաղաքս հպարտ, որ քաղաքս լողացած, լվացված, ակնված, գեղեցիկ հյուրերին ընդունում ա ու գնում դեպի պայծառ ապագա։